Լոռումարզի ծաղկաբեր համայնքում խնդիրները բազմաթիվ են։ Համայնքում չկա ոռոգման ցանց, իսկ խմելու ջրի խնդիրը օրակարգային է։ Կեստար շահագործված խողովակաշարը այլևս շահագործման ենթակա չէ։ Ցանցի նորոգման համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Գյուղում չկա մշակույթի տուն, դպրոցի շենքը նորոգման կարիք ունի։ Ճանապարհներն անբարեկարգ են, փողոցային լուսավորություն գրեթե ապահովված չէ։ Ծաղկաբերում գյուղտեխնիկայի բացակայությունը ևս խնդրահարույց է։ Համայնքում չկա հակակարգտային կայան։ Ծաղկաբերում կա նախադպրոցական ուսումնական հաստատություն, սա գյուղում թերևս միակ դրական կողմն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։